Հայաստանի համար սկզբունքային է 29800 կիլոմետր քառակուսի տարածքային ամբողջականությունը եւ Արցախի բնակիչների անվտանգությունն ու իրավունքները, հայտարարել է Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հայաստանի համար նաեւ սկզբունքային է խաղաղության պայմանագրի հնարավոր կնքումից հետո միջազգային երաշխավորի առկայությունը։ Անձնական կարծիքն է, որ կարևորը որ լինի այնպիսի երաշխավոր, որը որ հետամուտ լինի այն պայմանավորվածությանը, այն պայմանավորության պահպանմանը, որը որ ձեռք կբերվի, որովհետև մենք տեսնում ենք, կրկնում եմ, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ինձ անձամբ դրա մասին է մտքում, ինձ չի բավարարում, եւ վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդին էլ չի բավարարում մեր գործընկերների թե հայտարարությունը, թե պահվածքը այս նոյեմբերի 9-ի փորձը ունենք, չէ՞, եւ մենք այդ նույն սխալները չենք անելու։ Եթե Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը տեղի չունենա, բոլոր խնդիրները մնալու են չլուծված, անգամ Ադրբեջանի տեսանկյունից, հայտարարել է Ալեն Սիմոնյանը։ Ըստ ազգային ժողովի նախագահի, միջազգային հանրությունը այժմ ճնշում է գործադրում Ադրբեջանի վրա, որ այդ երկխոսությունը կայանա։ Հակառակ պարագայում նույն Ադրբեջանին ձեռնատու իրավիճակ չի ստեղծվի, կլինի մի հատ մեծ բաց, որը որ անընդհատ տարիների, միգուցե տասնամյակների ընթացքում ինքը չի կարողանալու փակել։ Եթե ինքը չնստի եւ չխոսի հայ բնակչության հետ Արցախում բնակվող, այդ վերքը, այսպես ասած, մեր վերքը մի օր իր պատուգները տալու է։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է նաև Ադրբեջանի ղեկավարի Արցախի բնակչության նուղված վերջին սպառնալիքներին, նշել, իր կարծիքով դրանք նախաբանակցային հայտարարություններ են։ Սա նախորդում է գալիք այս բանակցությունների, մշտապես ինքը հայտնի է նման հայտարարություններով, երբ որ ինչ-որ բանակցություններ են սպասվում։ Կարելի ասել, որ տենց մարտավարություն է իմ ընկալման, որ ինչ-որ սանդղակ է դնում, որպեսզի ըտեղից սկսի ներողություն ես խոսակցական խոսքի համար սակարկել եւ սկսի խոսալ, ինչպես նաեւ ես վստահ եմ, որ ներսում ինքը բավականին մեծ խնդիրներ ունի, որովհետեւ տեսեք, մարդ, որը որ բավականին երկար ժամանակ զբաղեցնում է ընտանյոք հանդերձ, զբաղեցնում է ղեկավարի պաշտոն, նա արտաքին թշնամու ստեղծելու կարիք ունի։ Ազգային ժողովի նախագահը բացառեց, որ 29800 կիլոմետր քառակուսից պակաս տարածքով հնարավոր է խաղաղության պայմանագիր կնքվի։ Նրա խոսքով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կարմիր գիծ է, որի մասին բազմիցս հայտարարվել է։ Վարդան Հովսեփյան, Մուշեղի Սախանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։